Արցախի մերժումը Չարիքի կառավարության բոլոր անդամներին։ Բարև ձեզ։ Այո, երոք որ բոլորս էլ նժդեհ եք եւ նժդեհանքը անտարախությունն է եւ կրթության важный պետք է։ Գրթությունը եթե որևէ տեղ քարտեզված է, ապա դու որպես ուսանող կամ որպես իմ աշխատությունը պետք է որպես քարտեզված դա քարտեզված է ինչ Բազմազավակ մայրի։ Ճիշտ է գրել։
Քնճիշտ է գրված, մենք անջատ Իվանովիչ Սիդերան։ Քնճիշտ է գրած, հայ ենք, հայեցի ենք դաստիրան։ Հարագի մեջ մեկ այսօր ենք իմացել։ Ուրեմն պետք չի, քնճիշտ է գրած, մենք հակառակ է, կոլորը հակառակ է իրա հետ։ Դա վերջի 2 րոպեն դրա շուակատա։ Վերջի 2 րոպե։ Ունի աշխատություն։ Դրա համար լավագույն ձևը։ Չէ, մենք անձնավոր ենք, ես ընդհանրական բան եմ ասում։ Չէ, մենք մեկ հարց ենք։ Ինքը պատմություն ասի, հա։ Այո,
Գիտական, նորմալ, ուրեմն քննարկումնա։ Աշխարհում կներեք, սեմինար արեք, քննարկեք, նյութերով չեք քննարկում, որտեղ ազգային գաղափարախոսությունը երբևիցե որևէ տեղ չի քննարկվում։ Սա մեր արյան մեջ է, սա մեր ոգով է։ Նստեի մենք գաղափարախոսության մեջ դասի ագրեսիա։ Շատ լավ, շատ լավ, շատ լավ, որին որին հարգան, որին հարգան։ Որին հարգան ձեր տեսակետը։ Բայց ես ասում եմ, ընդհանրապես դիսկուսի մշակույթի մասին։ Ինչպես կարելի է քննարկել Չպետք է խուսափի երիտասարդների հետ հանդիպումից։ Տեսական համոզում եմ։ Մենք եկել ենք այստեղ գործնական քարտ ցավոքսեր պատրաստել։ Մենք մեր բանը տղա չէ, Yeah.
դիկտատորն ասում է, էսա, էս հարցի հետ կապված, էս պատասխանը, ես վերջ չեմ ասում։ Եթե հանգարց տվյալ հարցի վերաբերյալ որևէ անձ արտահայտվեր դեմ կամ ուրիշ տեսակերպ, արդեն տվյալ անձնավորության քույր տված արտահայտություն տված Արշակ դուք մոնոլոգ եք ես դիալոգ եմ առաջարկում դուք մոնոլոգ եք ես որովհետև հիմա միայն այդ է մենք ուզում ենք պատասխան մենք շփվում հիմա մենք շփվում բայց ես ձեզ մենք ենք լավ դա Այո, ես դուք եք ասում, որ դա ինչ-որ բան է։ Ես ցտեմ ջերմ կարող ուրիշ այդտեղ իրան լսել։ Ինչ դրսը ունենք մասնակցել։ Ես արտահայտեցի։ Օկեյ, բրավո։ Մենք բոլորս ունենք աշնանականը ինտերես, որը որ հայրենիքը ախորտության ամենամեծ գնահատականն է։ Մենք չենք կարող ընդունել նման դիվանական։ Բարձրագույն, դեզիք դեզ։ Չէ։ Եղան։ Ահաջ։ Մենք երբեք իշխանություն ենք մի ասել։ Սա մեր իշխանություն է։ Մենք երբեք իշխանություն ենք։ Դուք ասում եք ինչ ես հայտնում, մենք երբեք եղել։ Ես անձամբ եղել եմ օրինակի համար։ Դուք անձամբ։ Անձին անձինը դուք եղել եք։ Ո՞նց անձին։ Բայց անձին էլ չես ստորագրում, չես ստորագրում ես պայմանը։ Որ հասցրի հայրենիքի անձինը։ Այդ արդեն ուրիշ թեմա է։ Ուրիշ թեմա չէ, սա նույն թեմայի շարունակությունն է։ Զեր կառավարության։ Բայց կարող նախարարներ կառավարությունն ազդել։ Ես չեմ ասնավորում իտ ազդեցին։ Իմնե։ Իմ ու քո չանես, ինչքան քոնն են, ինքան ինձ։ Հանդար չփորձեք իմ ու քո անել։ Բոլոր ես, մենք են։ Իրա մի ասա, իրա չկա, կան գաղափար։ Գաղափար չէ, եթե դու անձը նախարարես, ստեսել։ Չէ, ընդհատում ես, հիմա ես պատրաստ եմ երկար խոսել, բայց դուք չեք ուզում։ Ես տեսակի հետ, ով որ հայրենի կա հանձնել, մենք չենք կարող կառուցողական դաշնակցել։ Դուք ձեր քիրը Ես սուրի